Պաշտպանության նախարարությունում ավելի քան 7 ժամ չի գտնվում մեկը, ով ըստ ՊՆ աշխատակիցների իրավասու է հանդիպել զոհվածների ծնողներին։ Կարճը, ով երևի ճիշտ է տեղակալը, օգնականը մեզ պատասխան տա, 5 րոպե ժամանակ ենք տալի, չէ թե մեզնից ոչ մեկ չնեղանա։ Նախ պարզվեց նախարարի տեղակալ Արման Սարգսյանը տեղում չէ, հետո նախարար Սուրեն Պապիկյանը։ Այս երկու բարձրաստիճան պաշտոնյայից են զոհվածների հայրերը, ուզում իմանալ, թե ինչ հանգամանքներում են զոհվել իրենց տղաները։ Ում հրամանով 4-րդ գումարտակը 5-րդ պաշտպանականից տեղափոխվավ 2-րդ պաշտպանական, ինչու տղաներին հետ նահանջ հրաման չի տրվել, երբ տեսնում էին, որ անհնար է տվորը մեկը, որ կենթանի մնա, ողջ մնա։ Այս հարցերի պատասխանները զոհվածների հայրերի պետք է տա նաև իրենց որդիների հրամանատար Պավել Քյարամյանը։ Պահանջում են, որ ՊՆ-ն հրամանատարի հետ առերեսում կազմակերպի ու Քյարամյանը պատմի, ինչպես են իր հետ նույն դիրքում եղած 19 զինվորները զոհվել, մեկն անհետ կորել, ինչ հանգամանքներում է ինքը փրկվել։ Գիտեք, պատերազմը զոհեր է պահանջում, այո, զոհեր է պահանջում, բայց ոչ անտեղի զոհեր, որ կարելի է տղաների կյանքը փրկել, որևէ մեկը որևէ քալ չի արել։ Վահիտ Սահակյանի որդու Արմինը նույնականացվել է այն գտնելուց 1 ամիս անց։ Սա այն դեպքում, երբ բոլորովին վերջերս զինվորական քնչական վարչությունից հայրը դատաբժշկական փորձաքննության արդյունքն է ստացել, որի համաձայն տղայի պիջակի գրպանում եղել է նրա զինգրքույկն ու հեռախոսը։ Այսինքն մարդիկ այնքան անտարբեր են եղել նույնիսկ զոհվածների հանդեպ, որ մի անգամ չեն ստուգել, տեսնեն որևէ մեկի գրպանում, եւ այդ նման օրինակ շատ օրինակներ կա։ Պատմում է, որ իր որդու զինակիցներից երկվորյակ եղբայրների մարմինները եւս հարազատներին են տվել պատերազմից 1 տարի անց։ Ավելի ուշ պարզվել է, որ մարմինները գտնելու պահից էլ եղբայրների ծոցագրպանում եղել է ինքնությունը պարզող զինգրքույկը։ Տղերքին մեկին գտել է 21 թիվ օգոստոս ամսին, մյուսին գտել է 21 թիվ հոկտեմբեր ամսին, 1 տարի պատերազմից հետո։ Այս է եղել մեր տղաների հանդեպ վերաբերմունքը, այս իշխանություն ասեմ, թե ինչ ասեմ, չեմ էլ իմանեմ ինչ ասեմ։ ՊՆ շենքի մոտ հարազատները սպասեցին մինչև աշխատանքային օրվա ավարտը, ՊՆ իրենց 5-րդ ապարդյունայցից հետո էլ մտադիր են նույն պահանջով նորից գալ պաշտպանական գերատեսչություն։ Բայց չիմանանք, վերջապես տղա ենք մեծացրել, բայց չիմանանք ինչ հանգամանքներում են զոհվել այդ տղաները, չիմանանք, չիմանանք, բա ինչի մար այդ տղեն այդ ընտանիքից բացակայում, ամեն մեկիս մինուճար տղերքը տարել են մեր ընտանիքների ծուխը մարել, հիմա ասում են ինչի եք բողոքում, բայց չբողոքենք, չիմանանք ինչ հանգամանքներում են զոհվել։ Աննա Հովանեսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։